Բելգիական ֆուտբոլի ամենատիտղոսակիր ակումբի Անդերլեխտի մինչև 18 տարեկանների թիմի գլխավոր մարզիչ Դիլան Մալիշևն է։ 33-ամյա մասնագետը առաջին անգամ է Հայաստանում։ Այստեղ է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի և Double Pass ընկերության համագործակցության շրջանակում։ Փորձով կիսվում է ակադեմիայի մինչև 16 ու 17 տարեկանների թիմի, ինչպես նաև երիտասարդ մարզիչների հետ։ Մարզումներին տեսա հսկայական պոտենցիալ։ Ֆուտբոլիստները խաղում են արագ, ինչպես անում ենք մենք Անդերլեխտի ակադեմիայում։ Ինչ վերաբերում է մարզիչներին, ապա նրանք շատ բաց են ու պատրաստակամ քննարկումների համար։ Դա շատ կարևոր է։ Կարծում եմ, 5 տարի անց կունենանք մի շարք լավ մասնագետներ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի և Double Pass ընկերության ծրագիրը նպաստում է հայկական ակումբների և ակադեմիաների մարզիչների մասնագիտական զարգացմանը։ Սեպտեմբերյան առաջին մոդուլից հետո կայացավ ծրագրի երկրորդ փուլը, այս անգամ մարզչություն խաղում թեմայով։ Հիմնականում ուշադրություն ենք դարձնում տարիքային առանձնահատկությունների վրա, թե ասենք որ տարիքում ինչ ֆիզիկական որակների վրա կարելի է աշխատել երեխեքի հետ։ Ճիշտ պահին միջամտել և ծրագրել խաղի ընթացքը, առաջնորդել թիմին հստակ փիլիսոփայությամբ։ Սրանք քննարկման հիմնական կետերն էին։ Խոսվեց նաև խաղային օրվա պլանավորման, մարզչական շտաբի դերի բաշխման, միջամտությունների արդյունավետության, ֆուտբոլիստների զարգացման մասին։ Ինձ համար շատ կարևոր է տեսնել, թե որքան մոտիվացված են մարզիչները։ Double Pass-ի ընթացքում նրանք մի շարք նոր հմտություններ են ստանում։ Եթե շարունակենք այս ճանապարհով, ապա Հայաստանի ապագան շատ պայծառ է։ Very important because Սա շատ կարևոր ծրագիր է ֆուտբոլի զարգացման համար, որովհետև սա տալիս է հայ ֆուտբոլիստներին ու մարզիչներին զարգանալու հնարավորություն։ Միշտ հաճելի է կիսվել գաղափարներով այլ երկրի ներկայացուցիչների հետ։ Քննարկումներին հետևեց նաև FIFA-ի ներկայացուցիչ տարածաշրջանային տեխնիկական խորհրդատու Գայոս Թարսաձեն։ Ինչպե՞ս է հնարավոր ունենալ թոփ մակարդակի ֆուտբոլիստներ։ Դա կարող է լինել լավ ակադեմիական համակարգ ստեղծելու շնորհիվ։ Այդ պատճառով FIFA-ն աջակցում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ծրագրերին։ Կարծում եմ, դրանք կնպաստեն տեղական ֆուտբոլի զարգացմանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան և Double Pass-ը վստահ են, այս նախաձեռնությունը կդառնա երկարաժամկետ ներդրում հայկական ֆուտբոլի զարգացման համար։